Անախագահ, ինչով եք բացատրում միացյալ նահանգների աննախադեպ ակտիվությունը Հայաստանում, հավանաբար դուք գիտեք, թե ինչ բևեռացված են, մի մասը փնտրում է Ռուսաստանի մեջ, արդեն շատ քիչ, մեծ մասը հույսեր է կապում արևմուտքի հետ, այ միացյալ նահանգները ինչ դերակատարում ունի հիմա։ Միացյալ նահանգները ունի կարողություն ունի, Ռուսաստանի մոտ այդ կարողությունները մի քիչ թուլացել են, քանի որ իր ամբողջ ուշադրությունը կենտրոնացել է այս ուկրաինական պատերազմի վրա։ Գուցե Եվրոմիությունն էլ ունի կարողություն ավելի չբարդացնելու մեր վիճակը, այսքան բան։ Ավելի չբարդացնելու և քիչ դա տանելի լուծման հանգեցնելու համար, այսքան կարողություն։ Ոչ ավել։ Ոչ ավել։ Ոչ ավել։ Ունի։ Սա էլ է բան, ասեմ, վտանգված, նայած Միացյալ Նահանգները և Եվրոմիությունը որքան կխրվեն այս ռուս-ուկրաինական պատերազմի խնդիրների մեջ, որքան, ուծե գա մի պահ, արդեն իրենք էլ ուշադրություն չդարձնեն, թե այստեղ ինչ է կատարվում, չեմ ուզում վախեցնել ոչ մեկին, բայց մի բառ ասել եմ մի անգամ, չեմ կրկնի, եթե այն ժամանակ ասում էի լրջանալու պահը, հիմա հազարապատիկ լրջանալու պահն է։ Ես մեզ եմ ասում, մեր հասարակությանը, մեր իշխանություններին, մեր քաղաքական գործիչներին, մեր մտավորականությանը, հազարապատիկ լրջանալու պահը։ Դուք ունեք տեսլական այս ռուս-ուկրաինական, Ռուսաստան արևմուտք ինչպես կարող է ավարտվել։ Դուրս եկեք Երևանի փողոց, 100 քաղաքագետից ձեր բոլոր հարցերին կպատասխանեն։ Չգիտեք։ Չէ, ես անգրագետ մարդ եմ, որտեղից իմանամ։ Չգիտեմ։ Վերադառնանք ինչի սկսեցինք, դուք ասեցիք նախատեսումը ևս մի հանդիպում 5 նախագահներով։ Չէ, գրած է, որոշվել է շարունակել։ Կա ինչ-որ կոնկրետ պայմանավորվածություն, ժամկետ, ֆորմատ։ Գերեվա։ Ես չեմ դադարել։ Վեհապարը չի դադարել այս գործը գլուխ բերելու հարցում, ես էլ չեմ դադարել, կստացվի, չի ստացվի, ինչ կարող եմ ասել։ Լավ, պարոն նախագահ, ինչի է տենց դժվար, որ ընդդիմությունն և իշխանությունը օրհասական պահին նստեն իրար հետ խոսան, ինչի դրա համար պետք է նախագահները հավաքեն։ Ես շատ շնորհակալ եմ, որ դուք շատ լավ ընկալեցիք ես իմ ասածը։ Ես ինքան պարզ բան եմ ասում, հենց։ Ինչի։ Ահա, հիմա դուք էլ տվեք դրա պատասխանը։ Ես շատ ուրախ եմ, այսօրվա մեր զրույցի ամենալավ արդյունքը դա էր, եթե դուք այդպես եք մտածում, շատ շատերն էլ այդպես կարող են մտածել։